Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, փառք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հարությանը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, Քրիստոս հայրավի մեռելոց, հորդանը Քրիստոսի, ամեն, ամեն։ Շատ շնորհակալ ենք մեր քույր եղբայրներին այս երկերի համար, սաղմոսների համար, մանավանդ երիտասարդներ ձեզ եմ շնորհակալություն հայտնում, երիտասարդներ, մանուկներ, որոնց բերանով պետք է Աստված օրհնվի, ինչպես ասում է Հիսուս Քրիստոսը հարիսեցիներին, մեր նման մեծահասակ կրոնական դարձած մարդկանց, ասում է մանուկների եւ ծսկեր երեխաների բերանով եմ օրհնություն վերցնելու։ Այո, Տերը օրհնեց այսօր, օրհնվեց այս մանուկների միջոցով, մենք էլ ուրախացանք, հուսով եմ, որ մեր երեխաները, մեր թոռները փառաբանում են Աստծուն։ Սա է մեր ներկան եւ սա է մեր ապագան։ Ամեն։ Տերը օրհնի մեր ազգին, մեր մանուկներին։ Հուսով եմ, որ բավականին լավ անցկացրեցինք մեր պահքի այս մեծ հնարավորությունը, որ տվել էր եկեղեցին իր հավատացած ժողովրդին, ավելի մոտենալու Աստծուն, ավելի մեր կյանքով, մեր մտքերով, մեր առօրյա գործունեությունով փառավորելու Աստծուն, որովհետև այս պահքը մի ճանապարհ էր, որ եկեղեցին մեզ մեր ձեռքը բռնած մոտեցնում էր գլխավոր կետին, բայց գլխավոր նպատակակետերին անցկացնելով։ Ինչու էր մոտեցնում, ինչու էր մեր ձեռքը բռնած տանում, որովհետև պահքը սկսվում է հենց արտաքսումից, այն արտաքսումից, որ դրախտում մեր նախածնողները, մեր սիրելի հայր Ադամը եւ մայր Եվան Աստծո ներկայության մեջ ապրում էին եւ արտաքսվեցին մեղքի պատճառով։ Եվ ահա, Տեր Աստվածը մեզ վերադարձնում է այդ դրախտը, ավելի շուտ ոչ թե դրախտ, այլ ավելի լավ դրախտ, որ պատրաստել է մեզ համար։ Սա երկրի վրա էր այդ դրախտը, որ ջրեղեղի ժամանակ վերացավ։ Իսկ այն դրախտը, որ Տերը պատրաստել է, սա երկնքի ճիշտող Սուրբ Երուսաղեմն է, որ բոլորս այնտեղ են գտնվելու եւ Աստծո մշտական ներկայության մեջ են գտնվելու։ Ավելի լավ դրախտ, ավելի մեծ փրկություն, քան այն, ինչ որ ունեին մեր նախածնողները։ Եվ ահա, այս ճանապարհը, որ մենք քայլում ենք մեր դարձի գալու օրից մինչև մեր մահվան օրը, ֆիզիկական մահվան օրը, այս ճանապարհը կետեր ունի, որ մենք պետք է անցնենք։ Եվ ահա Սուրբ Եկեղեցին այդ կետերը հստակ նշում է։ Ընկել ենք, դարձի եկեք, ապաշխարեք, ապաշխարել եք, ապաշխարության արժանի պտուղներ բերեք, սիրեք Աստծուն, սիրեք միմյանց, ներեցեք իրար, խոնարհվեցեք Աստծո առաջ, խոնարհվեցեք միմյանց առաջ, հեզ եւ խոնար եղեք, սովորենք Հիսուսից, ինչպես ինքն է։ Այսպես այս բաները, որոնք մեր բուն նպատակները չեն, այլ մեր նպատակին հասնելու, նպատակակետին հասնելու ճանապարհներն են, հանգրվաններն են, մենք այսպես պետք է անցնենք եւ մոտենանք բուն նպատակակետին, որ այսօր է Սուրբ Զատիկը, Քրիստոսի Սուրբ Հարությունը, որովհետեւ հիմա կկարդամ, ինչի է սա կարևոր եւ ինչի ամենակարևոր նպատակակետը։ Կարդանք Ա Կորինթացիներին 15:12-15. Արդ եթե մենք քարոզում ենք, թե Քրիստոսը հարություն է առել մեռելներից, ինչպես են ձեր մեջից ոմանք վեր կենում եւ ասում, թե մեռելների հարություն չկա։ Եթե մեռելների հարություն չկա, ապա Քրիստոսն էլ հարություն չի առել, եւ եթե Քրիստոսը հարություն չի առել, ուշադիր լսեք, իզուր է մեր քարոշչությունը, իզուր է նաև ձեր հավատը։ Այս դեպքում Աստծո մասին մենք սուտ վկայություն տված կլինենք, քանի որ վկայեցինք, թե Աստված հարություն տվեց Քրիստոսին։ Մինչդեռ եթե ընդունենք, թե մեռելները հարություն չեն առնում, ապա ասած կլինենք նաև, թե Աստված հարություն չտվեց Քրիստոսին։ Ուզում ես Տողը ուշադիր կարդանք նորից։ Եթե Քրիստոսը հարություն չի առել, իզուր է մեր քարոշչությունը, իզուր է նաև ձեր հավատը։ Սա ասում է Աստվածային Պողոսը, ամենակարևոր կետը։ Ինչ ուզում է քարոզած լինենք, խոնարհություն, հեզություն, Աստծո հնազանդություն, Աստծո կամքը կատարել, մարմինը ճնշել, Աստծո խոսք կարդալ, աղոթել, սրանք բոլորը փուճ են, եթե Քրիստոս հարություն չի առել։ Դատարկ բաներ են, եթե Քրիստոս հարություն չի առել։ Այս ասում Սուրբ Պողոս Առաքյալը։
Եվ դրա համար մենք ասում ենք, որ այս Քրիստոսի հարությունը մեր հավատի հիմքն է, արմատն է, որի վրա պետք է աճի մեր հավատի ծառը եւ պտուղները։ Ահա սա է շատ կարեւոր։ Եթե ինչ որ մարդիկ կասկածում են մեր մեջ դեռևս, որ Քրիստոսը հարությունը առել, իզուր մի գնացեք եկեղեցի։ Իզուր մի աղոթեք։ Իզուր այստեղ մի եկեք։ Եթե Քրիստոսը հարություն չի առել, փուչ է մեր հավատը։ Դատար կա անիմաստ, ունայնության հետևից ինչ ենք շարժվում։ Բայց եթե Քրիստոսը հարությունը առել եւ հարությունը առել, ապա ամեն ինչը, որ մենք անում ենք, իմաստ ունի։ Եվ այդ իմաստը նաեւ որ մենք Քրիստոսի նման հարություն ենք առնելու։ Քրիստոսը առաջինն էր, Անդրանիկն էր, առաջի պտուղն էր հարության։ Սա շատ կարեւոր է, որպեսզի մենք հիշենք, միշտ կրկնենք, որ Քրիստոսը հարությունը առել մեռելներից։ Ամեն։ Դրա համար եկեղեցին երգում է այս երգը. Քրիստոս հարյամ իմեռելոց, մահվամբ ըզ մահ կոխյած, եւ հարությամբ յուրո մեզ ըզ կյանոս պարգևյած, որ հայերեն թարգմանված նշանակում է Քրիստոսը հարություն է առել մեռելներից, իր մահվամբ մահը ոտնակոխ արեց, եւ իր հարությամբ մեզ նոր կյանք պարգևեց։ Ահա այդ հարության կյանքը, այդ հավիտենական կյանքը, որ քույրը ասեց, սկսվում է հենց այստեղից, հենց այստեղից։ Մենք, եթե Քրիստոսին հավատում ենք, եթե Քրիստոսի հարությանը հավատում ենք եւ քրիստոնյա ենք դարձել, մենք հենց հիմա բոլորս նստած ենք Աստծո աջ կողմում Քրիստոսի մեջ։ Մենք Քրիստոսի մեջ ենք մտնում, Քրիստոսը նստած է Աստծո աջ կողմում, մենք հենց հիմա թակավորում ենք Քրիստոսի հետ Աստծո աջ կողմում։ Իսկ եթե չենք հավատում Քրիստոսի հարությանը, ամեն բան իմաստ չունի։ Եվ այս երգը, երգի մասին դեռևս կխոսենք, երգերի մասին, հիմների մասին, այս երգը ամենահին երգն է, բանը, եկեղեցու։ Բոլոր եկեղեցիները առաքելային այս երգը երգում են, ես ռուսերենն եմ լսել, հունարենն եմ լսել, այս երգը նույն երգը, որ եկեղեցին միասնական էր, այս երգը բոլորը երգում էին, ամեն մարդ իր լեզվով փոխանցվել է, եկեղեցին ծերնդե սերունդ փոխանցել է, նույն բառերով, ճիշտ նույն բառերով, որ ես երգեցի, արտասանեցի։ Ռուսերեն կարող եմ հիշելով ասել, Քրիստոս վասկրեսե իզ մերտվիխ, իրանք էսպես լավոնարեն են ասում։ Սմերտի ու սմերտ պապրավ, տեսեք նույն բառերն է, աբսոլյուտն է նույն։ Ի վաս հա, պտի երգեմ, որ հիշեմ։ Քրիստոս վասկրեսե իզ մերտվիխ, սմերտի ու սմերտ պապրավ, ի ժիվուշիխ վագրատ բաղ, ժիվո դարավավ, և գերեզմանների մեջ ժողովներին կյանք տվեց, մեզ նոր կյանք պարգևեց, այսինքն, այո, սա նույն երգնա, որ բոլոր քրիստոնյաները երգել են, որովհետև սա եկեղեցու հիմնական հավատն ա եղել, հիմնական, սրանք այն ժամանակ գրքեր չէ եղել, Պողոս առաքյալը կարող է այս բանը չէր գրել, հլա կարող է Պողոս առաքյալը դարձել չէր եկել, որ նամակ գրի, բայց եկեղեցին էսի երգում էր, լիքը մարդ կարդալ չգիտեր, բայց երգում էին, որտեղ սա հիմնական հավատն էր, սրա վրա էր հիմնված, մնացած բոլոր բաները եկեղեցու։ Առաջի թեսաղոնիկեցիներին ուղված թղթում սրբազան Պողոսը գրում է այսպիսի տողեր, 4-րդ գլուխ, 13-18, ես էլ իմ բանը, ասում թեսաղոնիկեցիս, բացել եմ Կողոսացիս, լավա չէ, թեսաղոնիկեցիներին 4-րդ գլուխ, 13-18. Եղբայրներ, ուզում ենք, որ մեռածների մասին ճշմարտությունն իմանաք, որպեսի չտխրեք ուրիշների նման, որոնք երբևէ որևէ հույս չունեն, որովհետև եթե հավատում ենք, որ Հիսուսը մեռավ և հարություն առավ, նույնպես և հավատում ենք, որ Աստված Հիսուսի միջոցով և նրա հետ վերստին կյանքի կբերի նրանց, որոնք նրան հավատացին և մեռան։ Հետևաբար, ասում ենք ձեզ, ինչպես որ Տերը սովորեցրեց մեզանից նրանք, որ ողջ մնացած կլինեն Տիրոջ գալուստի ժամանակ, մեռելներից առաջ չեն անցնի, որովհետև երբ հրամանը լսվի, հրեշտակապետը ազդարարի և Աստծո փողը հնչի, Տերը կիշնի երկնքից, և նախ հարություն կառնեն նրանք, որ հավատացին Քրիստոսին ու մեռան, և ապա մեզանից նրանք, որ այն ժամանակ դեռ ողջ մնացած կլինեն,
նրանց հետ միասին ամպերի վրա կհափշտակվենք, կտարվենք երկինք դիմավորելու տիրոջը, եւ այսուհետեւ հավիտյան տիրոջ հետ կլինենք։ Ուստի այս մտածումներով քաջալերեցեք միմյանց։ Մեկ այլ բանի մեջ, թարգմանության մեջ ասում այս խոսքերով մխիթարեցեք միմյանց։ Ինչն է մխիթարությունը, ինչն է քաջալերությունը, սիրելիներ։ Մենք ծանր օրեր ենք տեսել որպես ժողովուրդ, շատ ավելի ծանր, քան ստե հիմա ապրում ենք։ Մենք ցեղասպանություններ ենք տեսել, կոտորածներ ենք տեսել, սովետ ենք տեսել, դու ինչ ասես տեսել ենք այս մեր ժողովուրդը։ Հիմա ինչ պետք է մխիթարենք, այսօր էլ դժվար օրեր ենք ապրում, ահա այս վերջերս ահագին մարդ զոհվեց մեր ազգից, մեր երիտասարդներից, ասում եմ մխիթարեցեք, քաջալերեցեք միմյանց։ Այս մխիթարությունը գիտեք որն է, վաղը մեռելոց է, չէ՞։ Եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին ասման ննջեցյալների հիշատակության օր։ Սրանք մեռած չեն, սրանք ննջեցյալներ են, որ այստեղ կարդացին, երբ որ Քրիստոսը գա, մեզնից առաջ են իրանք հարություն առնելու, ննջեցյալները, իրանք մեզնից առաջ են ընկնելու։ Մեռածներին ավելի լավ է, քան ստե կենթանի մնացածներին։ Մենք չենք ուզում մեռնենք, չէ՞, բայց սխալ է, երբ որ Քրիստոսը գա, երբ որ ես մեռած լինեմ, շատ ավելի լավ վիճակում եմ լինելու, քան ստե ողջ եղած ժամանակ։ Հիմա կասես մի վարկյան ինչ ասում, ակնթարթ, այսինքն աշկնթարթը մի վարկյան էլ չի, շատ կարևոր է Աստծո մոտ մի վարկյան շուտ ընկնելը։ Ես եկեղեցում նեղվում եմ, որ ժողովուրդը իրար բրբրթելով այդ ճյուղերի բանի համար գնում է, բայց որ հաղորդության համար առ ուզում են առաջ ընկնեն, ուրախանում եմ, Քրիստոսին են ուզում մոտենան, ինչքան լավ շուտ, լավ է, վատ չի։ Ուրեմն մենք պետք է ուրախանանք մեր մեռածների համար։ Այս խոսքս ուղում եմ մեզ բոլորիս, ովքեր ծանր կորուստներ ունեն, մխիթարվեցեք, մենք իրանցից առաջ չենք ընկնելու, եթե մենք հավատում ենք Քրիստոսի հարությանը, իսկ մենք հավատում ենք Քրիստոսի հարությանը, ուրեմն իրանք մեզնից շուտ են մոտենալու Հիսուսին, շուտ են ավելի հարություն առնելու, եթե մենք էլ ողջ մնացած լինենք, կփոխվենք ակնթարթում, եւ կմիանանք այդ, ասում եմ, կմիանանք իրանց, այսինքն իրանք արդեն ընդեղ են, հետո մենք կմիանանք իրանց, էլի, եւ բոլորս միասին Քրիստոսին կմիանանք, ասում է Աստվածային Պողոս առաքյալը։ Ես գիտեմ, որ այս քարոզները, որ ձայնագրվում է, մեր Ղարաբաղի քուր եղբայրներից էլ են նայում, հիմա ուզում եմ խոսքս հատուկ ուղել իրանց, քանի որ իրանք այսօր Զալոժնիկ ո՞նց է հայերեն, պատանդի կարգավիճակում բլոկադայի մեջ են, ուրեմն սիրելի մեր Արցախի քույրեր, եղբայրներ, մխիթարեցեք միմյանց, Քրիստոս հարյավի մեռելուց, ձեզ ոչ մի բան չեն կարանալու անել, ոչ մի բան, պտի ձեզ սպանեն ամենավատ բանը, փառք Աստծո, ավելի շուտ կհասնեք Քրիստոսին, քան ստե ողջ մնացածները, ձեզ քշելու են ձեր երկրից, ձեր հողերից, մենք այստեղ երկրի վրա ոչ մի հող, ոչ մի տուն, ոչ մի բան չունենք, պանդուխտներ ենք թափառական և հոսոտար, երկինքն է մեր հայրենիքը, ձեր ունեցվածն են խլելու, մեր ունեցածը Քրիստոսն է։ Ես մեր Երևանի, Հայաստանի քույրերի, եղբայրների անունից ասում եմ ձեզ, որ մենք աղոթում ենք ձեզ համար, և եթե Քրիստոսը հարությունը առել, մեզ ոչ մեկ ոչ մի բան չի կարանի, բոլոր թշնամությունները, բոլոր չարությունները գալու են այդ մարդկանց գլխին, իսկ Քրիստոսը մեզ վարձ կատալու այդ ամեն ինչի համար, և այսօրվա նեղությունները ոչինչ են գալիք փառքի համեմատ, ուղղակի ոչինչ, ուղղակի ոչինչ, փառք Աստծո, ամեն։ Հիմա խոսենք երկերի մասին, որ եկեղեցին երկրում է, երկել է ժամանակին։ Եվ ասում է, որ, սա էլ ասեմ, եվ անցնենք երկերին, Քրիստոսը անձամբ մաքրելու է մեր բոլորի արցունքները։ Պատկերացնում եք սա ինչ է, սիրելիներ, սա ի՞նչ նշանակում մաքրելու է մեր արցունքները, անձամբ, այսինքն ինչ տառապանք, ինչ չարչարանք, ինչ վատ բաներ, որ եղել է մեր կյանքում, հետքն էլ չի լինելու երկնքում, այցված այնպես է մաքրելու, որ մենք առանց հետևանք, վատ հետևանքների փոխանցելու ենք, այդպես անցնելու ենք երկինք։ Գրված է, որ Քրիստոս անձամբ
իրաձարքերով մաքրելու ամեր բոլորի արցունքները, եթե այսօր տառապանքի մեջ ես, չարչարանքի մեջ ես, սպասի Քրիստոսի գալստին, սպասի քո մահվանը, որ քո արցունքները մաքրվի, չմաքրվի, Տերը մաքրի, Տերը։ Հիմա ես կարդալ սիրում եմ, գիտեք, սա գաղտնիք չի, եւ քրիստոնյա գիտնականների գրքերը կարդալուց, չեմ հիշում երբ, շատ ցան շատ տարիներ առաջ, այնտեղ կարդացի, որ Պողոս առաքյալը գործ կարաքելուց ինչ որ տեղեր բաներ կա, որ ցիտատներ ա դրված այն երգերը, որ քրիստոնյաները առաջի դարի առաքելական դարի քրիստոնյաները երգել են որպես սաղմոսներ, որպես քրիստոնեական հիմներ, այսպես գրված ա այդպես, եւ ես սկսեցի եւ մի քանի օրինակ էր բերած, հետո սկսեցի ման գալ փնտրել, բայց մի օր այսօր հատուկ ես գիրքը բերել եմ, տեսեք, սա կաթողիկոսի օրհնությամբ տպագրված գիրք ա, Նոր կտակարան եւ սաղմոսներ, եւ երբ որ ես գիրքը նվեր ստացա, համլետ եղբայրը նվիրեց, բացեցի, ես այնտեղ իմ աստվածաշնչի մեջ նշում էի, ասում էի, «Սկանից սկանը երկա բան»։ Բացեցի, տեսա մարդիկ արդեն նշեպրծել են, եւ որտեղ որ այդ հիմները եղել ա, որպես ոտանավոր ա գրած։ Եթե ես գիրքը ունեք, կա ես գրքից անպայման չենց ես գիրքը, ես գրքից ավելի էժաններն, համլետ եղբայրը թանկարժեք ա նվիրել, ոսկիով բան արած է, այսպես ավելի էժան գրքեր էլ կան, որ կարող եք գնել, սա իմաստային թարգմանություն ա, կոնկ ուղիղ թարգմանություն չի, լավ ա, իմաստային թարգմանություն ա, իմաստները կա, որոշ մեկնություններ էլ կան, բայց ամենակարևորը նաև, որ այդ բոլոր երգերը գրված էր, եւ այսօր մի քանի երգ կարդանք, որ գրված ա այս գրքի մեջ, որ հասկանանք, որ եկեղեցուց ա եկել հավատը, աստվածաշունչը գրվել ա եկեղեցուց օծում, ոչ թե օթից ինչ որ տեղից գրվել ա, եկել ա եկեղեցին սկսել ա հավատը, ասում են ավետարանի հավատի քրիստոնյա, ավետարանի հավատ չկա, եկեղեցու հավատ կա, որի մեջ այդ հավատի մի մասը ավետարանն ա նաև, եկեղեցին ա հավատը փոխանցել, դեռևս ավետարան չի եղել, բայց հավատը եղել ա, ահա այս հավատի հիմնարար բաները կկարդանք եւ կավարտենք։ Առաջինը, որ պետք է կարդամ, գրված է Ա Տիմոթեոս, ստեղ ես մի 7-8 հատ գրել եմ, բայց 3 հատ կկարդամ, որ հերիք ասա, ուրեմն Ա Տիմոթեոս 1:9-10, վայ Բ Տիմոթեոս 1:9-10, ներողություն, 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 Բ Տիմոթեոս 1:9-10, նա որ փրկեց մեզ եւ հրավիրեց մեզ իր սուրբ ժողովուրդը լինելու, ոչ թե մեր արժանիքների համար, այլ համաձայն իր ծրագրի եւ այն շնորի, որ մեզ էր տրվել Հիսուս Քրիստոսի միջոցով հավիտենական ժամանակներից իսկ առաջ, այդ շնորից այժմ հայտնվեց մեզ մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի երևումով, որ խափանեց մահվան իշխանությունը իր տված ավետիսով, հայտնեց կյանքը անմահական։ Սա երգ ա եղել, որ երգել են եկեղեցում, պարզ ա, որ թարգմանել են, բանը չափածո մասը կորել ա, բայց փառք Աստծո, ես գիրքը տպագրողներին, որ նորից կարդամ, ինչ են երգել մեր մեծ եղբայրները ու քույրերը առաքյալների ժամանակների, եւ Պողոս առաքյալը Տիմոթեոսին գրած այս նամակում այս հիմնը ուղղակի դնում ա այսպես. Նա որ փրկեց մեզ եւ հրավիրեց մեզ իր սուրբ ժողովուրդը լինելու, սա եկեղեցու դավանություններ, որ երգում էին, երգով, երգը գիտեք, չէ, երգ այնպիսի բանա, որ չես մոռանում, մարդիկ անգրագետ էին, կարդալ չգիտեին, բան խոսալուց մոռանում, բայց երգը, որ միշտ երգել են, հիշում են, եւ դավանությունը երգվում է, մինչեւ այսօր իմ իջայլոց եկեղեցին դավանություն ա երգում, պատարակը, շարականները, լրիվ դավանություններ են, ուղղակի այդպես երգեր չեն, եւ եկեղեցին երգում ա սա, այդ առաքելական եկեղեցին ես հին բանը վերցրել ա, մնացել ա նույն արմատի վրա, եւ հրավիրեց մեզ իր սուրբ ժողովուրդը լինելու, ոչ թե մեր արժանիքների համար, այլ համաձայն իր ծրագրի եւ այն շնորի, որ մեզ էլ տվել Հիսուս Քրիստոսի միջոցով, տեսեք, ասում ա, մենք արժանիք չունենք, Քրիստոսի շնորով ենք փրկված, ահա սա հիմնական Քրիստոսը հրավիրում ա մեզ իր ժողովուրդը լինելու, որ մեզ էլ տրվել Հիսուս Քրիստոսի միջոցով հավիտենական ժամանակներից առաջ, այդ շնորը այժմ հայտնվեց մեզ մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի երևումով, որ խափանեց մահվան իշխանությունը, սա էլ Հարության պատմանն ա, հիմնական դավանությունն ա,
Եվ իր տված ավետիսով հայտնեց կյանքը անմահական։ Սա երկերից մեկն է, հիմներից մեկն է, սաղմոսներից մեկն է, որ հին եկեղեցին երկելը։ Երկրորդ հիմնը, որ Պողոս Առաքյալը մեջ է բերում նորից Տիմոթեոսին ուղված թղթում, այս նույն երկրորդ թղթում, երկրորդ գլխից արդեն 11-րդ տնից. Մի բան հաստատ է, էսի երկը չի։ Էսի Պողոս Առաքյալը ասում է, մի բան հաստատ է ու սկսում է երկը։ Եթե Քրիստոսի հետ մեռանք, նրա հետ էլ կապրենք։ Եթե համբերենք, նրա հետ էլ կթագավորենք։ Եթե ուրեմն նրան, նայել մեզ, եթե ուրանանք նրան, նայել մեզ կուրանա։ Եթե մենք մինչև իսկ հավատարիմ չմնանք, նա հավատարիմ է մնում, քանզի չի կարող ինքը իրեն հակասել։ Սա էլ են երգը մեր քրիստոնյա եղբայրները և քույրերը։ Նորից ուզում եմ այս երգը միասին կարդանք. Եթե Քրիստոսի հետ մեռանք, նրա հետ էլ կապրենք։ Եթե համբերենք, նրա հետ էլ կթագավորենք։ Եթե ուրանանք նրան, նա էլ մեզ կուրանա։ Սեք ինչ են երգել։ Երկու-երեք բառով ամբողջ ավետարանը երգել են մեր սիրելի քույրերը, եղբայրները։ Եթե մենք մինչև իսկ հավատարիմ չմնանք, նա հավատարիմ է մնում, քանզի չի կարող ինքը իրեն հակասել։ Եվ կկարդամ Եփեսացիներին 5:14, և կավարտենք փառք տալով Աստծուն։ Եփեսացիներին 5:14. Ներ մի քիչ վերևից կարդամ։ Ահա թե ինչու երկը ասում է Պողոս Առաքյալը, ահա թե ինչու է երկը ասում. «Արթնացիր դու, որ քնած ես, դուրս արի քո մեռյալ վիճակից, և Քրիստոսը կլուսավորի քեզ»։ Արթնացիր դու, որ քնած ես, դուրս արի քո մեռյալ վիճակից, և Քրիստոսը կլուսավորի քեզ»։ Ամեն։ Թող Տեր Հիսուս Քրիստոսի փառավոր հարությունը, իր զորությունը հարության մեր բոլորի հետ լինի, որպեսզի մեռելներից հարություն առնելով փառավորենք ամենասուրբ երրորդությանը, Հորը, Որդուն, Սուրբ Հոգուն, ամեն։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է Քրիստոսի։ Քրիստոս հարյավ իմեռելոց, օրհնյալ է Քրիստոսի։ Փառք Աստծո, ամեն։ Ամեն։